Արցախցի Լիաննան 4 անչափահասների հետ հայտնվել է փողոցում։ Տանտերը միանգամից 2-3 ամսվա կանխավճար է պահանջել նկուղային խոնավ տան համար, որտեղ ոչ գազ կա, ոչ տաք ջուր։ Շայմանները խոնավ, կողքին խոնավ, բաղնիք տաք ջուր չկար, ինադու չէր միացնում ոչ տաք ջուրը։ Մեկ է լվացքի մեքենա ստարել էի, օգտագործված իմ լվացքի մեքենաներ տարա, դա ոչ մի բան չկա։ Հողը չկարողացա կամ ասեց դե գնացեք ապրեք, որտեղ ուզում եք գնացեք, ասեց գնացեք ձեր բարեկամի մոտ։ Մեկ տղա եւ 3 աղջիկ մեծացնող մայրը հույսը կորցրած դիմել է Արցախի պետնախարար Նժդեհ Իսկանդարյանին։ Նրա աջակցությամբ ընտանիքին ժամանակավոր տեղավորել են ներկայացուցչության շենքի սենյակներից մեկում։ Լեժան կան 4 հատ բերել ենք, 3 երեխան գետնիներ քնել։ Մեծ աղջիկս ասում մամա դու արի լեժանկային պարկի, այս լեժանկային տեսնի։ Նա ցերեկը մի չհանգստացավ լեժանկայի վրա, հերթով տենց հանգստանում ենք։ Արցախի ներկայացուցչության շենքի միջանցներում փոքր իրեր են կուտակված, դրսում սառնարանն ու լվացքի մեքենան։ Նարոքները 3 ցերեկը եկա մոտիկացա իրան, տենց պարզ ասեցի, ասում դե կհավաքվես գաց, ասեցի Լիանա ջան, ես տեղ կսարճին կաբինետում կգաք, մարճակալները կդնեք, եթե ունեք, մենք չունենք։ Բաղնիք էլ չկա, ասեցի ոչինչ թացանձեռոցիկով երեխեքը բան կանեն, մեկ մեծ կմաքրենք, ոչինչ, յոլակը գնանք 2 օր միջի։ Ստեփանակերտում 8 տարի հայոց լեզու եւ գրականություն դասավանդած Լիաննան փրկության ճանապարհ է փնտրում։ Սեպտեմբերին 4 երեխաները պետք է դպրոց գնան։ Բոլորը դպրոց են գնում։ Բոլորը դպրոց են գնում։ 7-րդ դասարան, 3-րդ, 4-րդ եւ 2-րդ։ Պատրաստ է անմիջապես աշխատանքի անցնել, միայն թե կարողանա լուծել կացարանի հարցը։ Արցախի ներկայացուցչությունում փորձում են միջոցներ հայթայթել ընտանիքի համար տուն գտնելու ու առաջիկա ամսվա վարձը տալու համար։ Քանի որ 2 ամսվա բնակվարժն են ուզել, այդ հնարավորությունը չկա եւ հաստատի այս ընտանիքը գտնվում է Արցախի ներկայացուցչության շենքում։ Առաջիկա օրերին Տիկին Լիաննան իր 4 անչափահաս երեխաների հետ կլինի այստեղ, կփորձենք միջոցներ գտնել, հայթայթել գումարներ, առաջիկային փորձենք լուծենք 1 ամսվա բնակվարձի խնդիրը, հետագայում տեսնենք ինչպես կարող ենք լուծել այս ընտանիքի խնդիրները։ Արցախցի ընտանիքը շարունակում է մնալ անորոշության մեջ, ակնկալելով բարեգործների եւ հանրության աջակցությունը, որպեսզի երեխաները սեպտեմբերի 1-ը դիմավորեն սեփական տանիքի տակ։ Հուսով եմ, որ մի օր կվերադառնանք իմ հայրենիքն։ Զարուհի Սահակյան, Էլեն Յահինյան, Հայլուր։